Հեղաշրջման փորձից հետո ստեղծված ներքաղաքական քաոսի պայմաններում է Թուրքիայի հայ համայնքը պատրաստվում Պոլսոնոր Պատրիարքի ընտրությանը։ Պատրիարքության եկեղեցական ընդհանուր համագումար ժողովը նոյեմբերին դիմելու է ներքին գործերի նախարարությանը ընտրություն կազմակերպելու թույլտվության համար։ Ըստ Թուրքիայի սահմանադրության երկրում փոքրամասնությունները հոգևոր առաջնորդ կարող են ընտրել միայն այդ թույլտվությունն ունենալով։ Ստամբուլի հայ համայնքը չէր սպասում, որ տարիներ շարունակ պաշտոնը պահելուն հակված փոխանորդը գյուլենականների ու քուրդ զինյալների այսպես ասած որսի սեզոնում կհամաձայնի ընտրություն անցկացնել։ Ինչու ասան կայմն ետվեցան, ադիգա շիդագը իմ միտքը շատ կբղդոր է, ու ինչ հաշիվ գա աս քորդի մեջ, գեցավ ինչու հիմա։ Պատրիարք Մութաֆյանն 8 տարի առաջ է անգործունակ ճանաչվել թուրքական իշխանություններն 8 տարի առաջ մերժեցին պատրիարք ընտրելու հայերի դիմումը։ Պատճառաբանելով թե եկեղեցական կանոններով պատրիարքի պաշտոնը ցմահ է։ Փոխարենը թուրքերը հորինեցին ընդհանուր փոխանորդ տերմինը ու նշանակեցին Արամ արքեպիսկոպոս Աթեշյանին։ Առաջին հերթին ժողովրդին ընդդիմում եկած էր Աթեշյանը։ Երկրորդը լավալ իր կարգականությունը իշխանության շատ կողմնակից էր։ Թուրքագետի խոսքով ընդհանուր փոխանորդ Աթեշյանի գործունեության արդյունքում համայնքի և պատրիարքարանի միջև լարվածությունը պատմության մեջ նախադեպ չունի։ Արքեպիսկոպոսը նաև հայաստանցիների և Սփյուռքի բացասական վերաբերմունքն է վաստակել, և սա այն դեպքում, երբ նվիրապետական աթոռը իր ունեցած եկեղեցական, դիվանագիտական ու քաղաքական գործառույթներով պետք է կազմակերպի մուսուլմանական Թուրքիայում հայ համայնքի կյանքը։ Միակ կառավարման մարմինը, որը կարող է հայության շահերը ներկայացնել թուրքական տարբեր իշխանական ինստանցիաներում, Պոլսա այոց պատրիարքությունն է, եւ պատրիարքն էլ համարվել է եւ հիմա էլ համարվում է դե ֆակտո եւ ինչ որտեղ նաեւ դե յուրը այդ հայության, այդ համայնքի ոչ միայն հոգեվոր, այլև ընդհանրապես առաջնորդ։ Պոլսա պատրիարքի աթոռին կարող են հավակնել Թուրքիայի վարչական տարածքում ծնված հայ եպիսկոպոսները։ Այդպիսիք այսօր 8-ն են, առանձնանում են 3-ը։ Աթեշյանի առաջադրվելը ոչ մեկի համար անակնկալ չի լինի։ Շրջանառվում է Գերմանիայի թեմի առաջնորդ Գարեգին արքեպիսկոպոս Բեկջյանի անունը, իսկ որպես ամենահավանական թեկնածու Գուգարած թեմի առաջնորդ Ցեպու արքեպիսկոպոս Չուլջյանն է դիտարկվում։ Նա ծնվել է Արևմտյան Հայաստանում, 10 տարեկանում տեղափոխվել է Հայաստան, ավարտել ճեմարանը, գիտի թուրքերեն։ Շատ կփափակեմ, որ Չուլջյանը այստեղ կա, եւ մեզի բադյակլա գերեւի միակ անձն է, որ փաներ մգրնա ունել կոնե։ Եթե տոտալիտար Թուրքիայում ճիշտ հաշվարկ կկատարեն, ընտրության գործընթացին իշխանության միջամտություն չի լինի։ Դինամիկ աշխատանքով աչքի ընկած արքեպիսկոպոս Չուլջյանը ամենաձեռնտու թեկնածուն է եւ Թուրքիայի, եւ այնտեղի հայ համայնքի, եւ Հայաստանի, եւ Սփյուռքի համար։ Նա կնկալվի նաեւ որպես դիվանագիտական նորոգակ հայ-թուրքական հարաբերություններում։ Անի Ավետյան, Միքայել Թումանյան, ժամալրատվական։